4-րդ մասը կարելի է ասել սկսվում է ագրեսիվորեն։ Լարայինների համար գրված է Fortissimo, գրեթե այնքան բարձրաձայն, որքան հնարավոր է։ Այս կարճ նախաբանից հետո առաջին մեղեդին նվագում են շեփորները, ընդ որում երկուսն էլ նվագում են միաձայն։ Այդ առաջին մեղեդին անմիջապես կրկնվում է։ Առաջին մեղեդու երկրորդ կեսն այնուհետև ընդլայնվում է։ Այս անգամ լարայինների կողմից եւ կոտորը կրկնվում է։ Մենք ունենք մի տեսակ առատ երկրորդ մեղեդի։ Այն փոքրիկ տարբերվում է այն ամենից, ինչ մենք նախկինում լսել ենք դվորժակից, քանի որ սա իսկապես մեղեդային ու քնարական չէ, որքանով որ մենք ծանոթ ենք դվորժակի երաժշտությանը։ Փոխարենը այն կայտար ու ուրախ է։ Փայտյա փողայիններն են նվագում այն, եւ երաժշտությունը շարունակվում է մինչև երրորդ մեղեդին։ Կրկին դվորժակը խտացնում է այս հոյակապ մեղեդիները։ Երրորդ մեղեդին այժմ ներկայացվում է կլարնետի կողմից, որին արձագանքում է լիտավրն ու թավջութակը։ Երրորդ մեղեդին այժմ ներկայացվում է կլարնետի կողմից, որին արձագանքում են լիտավրն ու թավջութակը, եւ վերջով ֆլեյտան է միանում։ Հետո առաջին ջութակներն են միանում, եւ հասնում ենք մեկ այլ մեղեդու, թվով արդեն 4-րդին։ 4-րդ մեղեդին սկսվում է շատ քնարական եւ հանկարծակի, հնչում է մի քանի տակտ հուզումնալից երաժշտություն։ Այնուհետև 5-րդ մեղեդին է հաջորդում։ Բոլոր այն մարդիկ, ովքեր երաժշտություն են սովորել, Բեթովենի, Բրամսի աշխատանքներն ուսումնասիրելով ուշադրություն են դարձնում մեղեդիների քանակին։ 5 մեղեդի վերջին շարժման մեջ անհավատալի է։ Այս մեղեդին կրկին մի տեսակ հրաշալի է։ Եվ այն շատ է հիշեցնում չեխական ժողովրդական երաժշտություն։ Այս մեղեդին փոքրինչ զարգանալուց հետո տեղի է ունենում հետաքրքիր մի բան։ 5 փողերը սկսում են նվագել այս մասի առաջին մեղեդին, բայց դեկրեսչենդո, այնպես որ նրանք սկզբում նվագում են այն շատ բարձրաձայն, հետո ավելի մեղմ, եւ հետո հանդես է գալիս շեփորը։ Փայտյա փողայինները վերադառնում են, կրկնում են 5-րդ մեղեդին, ավելի ճիշտ դրա մի մասը։ Փողերը կրկին վերադառնում են, կրկնում են մեղեդին եւ կարծես ասում են Սա է կարևոր, մնացածը կարևոր չէ, մեր նվագածն է կարևոր։ Եվ մենք հասնում ենք զարգացմանը։ Իհարկե զարմանալի է, թե ինչպես է դվորժակն անում այս զարգացումը։ Նա նաև հետ է բերում մեղեդիների երկրորդ և երրորդ մասերից։ Մի պահ նվագում են փայտյա փողայինները, հետո կրկնվում է երկրորդ շարժման անգլիական փողի մենակատարումը։ Մինչդեռ լարայինները երրորդ մասի մեղեդին են նվագում և կարծես արձագանքում են։ Սա շարունակվում է բավականին երկար։ Մինչև շեփորները եւ տրոմբոնները հասնում են միջև դանդաղ անգլիական շեփորի դանդաղ հատվածին, բայց այս անգամ նրանք նվագում են բարձրաձայն։ Այնուհետև 3-րդ եւ 4-րդ փողերն են գալիս։
եւ նվագում են մեղեդի սիմֆոնիայի առաջին մասից։ Դրան պատասխանում են թավջութակներն ու կոնտրաբասները։ Հետո դվորժակը ներկայացնում է մեկ այլ մեղեդի, որի ես չեմ կարծում, թե մենք նախկինում լսել ենք։ Այն հիանալի է։ Նվագում են ջութակները եւ հետո ջութակներին պատասխանում են թավջութակները։ Հետո կրկին դվորժակն այժմ հետ է վերադարձում մեղեդիներ բոլոր մասերից եւ դա անում է միանգամայն ուշագրավ ձևով։ Ի վերջո նա մեզ հասցնում է դեպի գագաթնակետ, որն էլ իհարկե իր հերթին տանում է դեպի այս մասի ավարտ, դեպի վերջերք։ Իհարկե ակնհայտ է, որ մինչ այս պահը դվորժակը կրկնել ու զարգացրել է բոլոր մեղեդիները, բացի դանդաղ մասի բացման ակորդներից։ Հիշում եք փողայինների ակորդները սկզբում եւ դանդաղ շարժման վերջում։ Դրանք դեռ հետ չեն վերադարձվել։ Նա սպասում էր, այո, դուք կարող եք պարզապես զգալ, որ նա սպասում էր այս պահին եւ վստահաբար այդ ակորդները վերադառնում են։ Լիտավը հարվածում է։ Փողայիններն անհավատալի ներդաշնակությամբ են նվագում։ Սա հանգեցնում է ստեղծագործության հանգուցալուծմանը։ Շատ մեծ երևակայությամբ բոլոր մեղեդիները հետ են վերադառնում տարբեր տեմպերով։ Եվ վերջում դվորժակն անում է մի բան, որը շատ անսովոր է։ Կոմպոզիտորներն առհասարակ ցանկանում են բարձրաձայն ավարտել իրենց ստեղծագործությունները։ Նրանք սիրում են մեծ աղմկալից ավարտ, այնպես որ բոլորը գոռան եւ աղաղակեն «Բրավո»։ Այս սիմֆոնիան մի փոքր այլ է։ Ստեղծագործության ամենավերջում փողայինները նվագում են այս վերջին ակորդը եւ երաժշտությունը մարում է։ Ստեղծագործությունն ավարտվում է մեղմորեն։ Չնայած ասովոր ավարտին, ամեն դեպքում այս գլուխգործոցը դրանից չի դուժել։